Հարգելի կառավարություն, հարցը սուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն վարչապետ, Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի ռազմական ագրեսիայից հետո Հայաստանը պաշտոնապես դիմեց ՀԱՊԿ-ին։ Մինչ այս պահը ունենք արդյոք որևէ պաշտոնական արձագանք ՀԱՊԿ-ից և ինչ ակնկալիքներ ունենք այս իրավիճակում։ Շնորհակալություն։ Արդին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ պարոն վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, և ինչպես տեղյակեք, այո, մենք դիմել ենք ՀԱՊԿ-ին և նաև ՀԱՊԿ-ի կոլեկտիվ անվտանգության խորհրդի նիստում կայացվել է որոշում, որի արդյունքում խումբ է եկել Հայաստան և տեղում դիտարկել և գնահատել իրավիճակը։ Եվ հիմա մենք առաջկայում նախաձեռնում ենք կոլեկտիվ անվտանգության խորհրդի արտահերթ նիստ, որպեսզի քննարկենք այդ զեկույցը։ Ես հույս ունեմ, որ հնարավորինս արագ տեղի կունենա այդ նիստը։ Որն է մեր ակնկալիքը, շատ հստակ ակնկալիք կա, որ առաջին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը հստակ քաղաքական գնահատական կտա տեղի ունեցածին, և երկրորդը կընդունի ճանապարհային քարտեզ Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու վերաբերյալ։ Սա այս երկու ակնկալիքներն են, որը կարծում եմ ոչ թե կամ ոչ միայն Հայաստանի կառավարության ակնկալիքն է, այլև Հայաստանի հանրության և ժողովրդի ակնկալիքն է, և կարծում եմ այս երկու որոշումների կայացմամբ բազմաթիվ հարցեր, որոնք այս ընթացքում բարձրացվել են հանրության շրջանում, հանրության կողմից, այո, նաև կառավարության կողմից կստանան պատասխաններ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։